Եվ այսպես ուշադրություն հարգելի բարեկամներ, հրատապ տեղեկատվություն։ Հայ ազգի հայտնի Ռուսաստանի վաստակավոր արտիստ Ալեգրովան անդրադարձել է այս պատերազմական վիճակին եւ մասնավորապես նա ասել է երկու բառ. Եթե չդադարեցնեն կրակը, ես պատրաստ եմ իմ կին հալով զենքը վերցնել ձեռքս եւ գալ պաշտպանել իմ հայրենիքի սահմանները։ Իսկ հիմա ամենավերջին լուրերը սահմանից։ Հայերը ավելի լավ է Թուրքիի հետ պայմանավորվեն, քան թե մնան Մոսկվայի պես դաշնակցի հույսին։ Կիվիրյան, վերլուծաբան Արգիշտի Կիվիրյանի գրառումը. Ադրբեջանցիների ամեն մետր առաջ գալը արագացնում է Ռուսաստանի տարածաշրջանից հեռանալուն, որովհետև այդ պարագայում ու նման վարկագծի շարունակության դեպքում հայերը ավելի լավ է Թուրքիի հետ պայմանավորվեն, քան թե մնան Մոսկվայի պես դաշնակցի հույսին։ 60-ամյա տղամարդ արցունքը աչքերին ասում էր. Տղաս ծառայում է, իսկ նրան արգելում են կրակել իր վրա հարձակվող ադրբեջանցու ուղությամբ։ Հոխիկյան, լրագրող Նաիրի Հոխիկյանը գրառում է. Սա կոչվում է սողացող պատերազմ, երբ թշնամին աստիճանաբար փոքր տեղային մարտեր է կազմակերպում և աստիճանաբար առաջ գալիս։ 2021-ի մայիսին թշնամուն հաջողվեց 2 կիլոմետր առաջ գալ Սյունիքի Իշխանասարի Սև լճի հատվածում։ Հայկական բանակը նահանջի հրաման ստացավ, իսկ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե ինքը չի կռվելու այդ տարածքի համար։ Փաստացի, ներքին համաձայնություն ստանալով Հայաստանի Հանրապետության կառավարությունից, Ադրբեջանի իշխանությունը շարունակեց սողացող պատերազմը և 2021-ի նոյեմբերին շարունակեց առաջխաղացումը։ Այս անգամ թշնամին ոչ միայն Իշխանասարի, այլև ավելի վերև, դեպի Ջերմուկ դիրքերում ևս ագրեսիա սկսեց, լավ իմանալով, որ Փաշինյանական ռեժիմը հայ զինվորին արգելելու է կրակել և պաշտպանել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Երեկվա ռազմական գործողությունների ամենաթեժ պահին ինձ հանդիպեց մի 60-ամյա տղամարդ, ով չէր կարողանում արցունքները թաքցնել։ Ասում է, տղաս ծառայում է, իսկ նրան արգելում են կրակել իր վրա հարձակվող ադրբեջանցու ուղությամբ։ Մեկ ուրիշը ուշ երեկոյան զանգել էր, ասում էր, պայմանագրային ծառայող եմ, էլ չեմ դիմանում այս նվաստացմանը։ Բանակը ունի զենք և մարտական պատրաստություն, բայց վերևից հրահանգում են թողնել ամեն ինչ և դուրս գալ դիրքերից։ Ուրիշ ինչ անվանել սա, եթե ոչ հայ զինվորի կյանքի հաշվին թշնամու հետ թաքուն պայմանավորվածությունների կատարում։ Փոքր քայլերով Ադրբեջանը առաջ է գալիս, իսկ Փաշինյանական ռեժիմը մեղադրում է բոլորին՝ ընդդիմությանը, հայ զինվորին, ռուսներին, ամերիկացիներին, բոլորին։ Մարտական գործողությունը կանգ է առել, հարաբերական հանգիստ է, հայերը ևս հանգստացել են, իսկ որտեղ է թշնամին։ Ըստ իշխանության ներկայացուցիչների, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք է մտել ավելի քան 2 կիլոմետր։ Մնալու է այնտեղ և հենց դա է թշնամու նպատակը, դա է սողացող պատերազմի սկզբունքը։ Շաբաթներ անց էլի նման մի տեղային բախում կլինի և մի քանի կիլոմետր առաջ կգա և այդպես շարունակ, մինչև հասնի իր համար ցանկալի բնագծերի։ Այդ ժամանակ էլ Փաշինյանական ռեժիմը կստորագրի սահմանագծման փաստաթուղթը, վերջնականապես թաղելով հայկական պետությունը։ Թույլ չենք տա թաղել մեր երեխաների ապագան։ Եթե ինչ-որ բան պետք է թաղել, ապա ազգովի պետք է թաղենք Փաշինյանական իշխանությունը իր իսկ փորած գերեզմանափոսում։ Բարև հայ զինվոր, ես դիմում եմ քեզ։ Այսօր երկրի ապագան կախված է մենակ քեզանից։ Ես հասկանում եմ, որ դու շատ ընկճված ես այս պահին։ Ես այդ բոլոր պրոբլեմները գիտեմ, որտեվ ես էլ եմ այդ զինվորներից։ Հա, սպայեմ, բայց ես զինվոր եմ, ես իմ երկրի զինվորն եմ, և միշտ պատրաստ եմ զենքը ձեռքս պաշտպանել իմ երկիրը։ Եվ եթե պետք է, նաև երկրի համար զոհվել, ինչպես զոհվել են հազարավոր ինձանից ոչ պակաս ու շատ ավելի առավել տղեկ։ Դու այսօր ճնշված ես, դու չգիտես, կռվես, թե Նիկոլը հողերը ծախելա։ Ես քեզ մի հատ բան ասեմ, ուրեմն այդ թեզը, որ ինչ-որ մեկը հողերը ծախելա, Քոչարյանը, Սերժը, Նիկոլը, այդ սաղ հողերը պետի չազդի։ Այդ կոչով հանդես եկողները յուրաքանչյուրը հետապնդում է իրան նպատակը։ Մարդ կա պոստը լքել, փախել է, ինքը պրոստը չէր ուզում մեռներ, հազար ուրիշ պրոբլեմ ուներ տունը, ընտանիք, երեխա եւ այլն, ու պետք չէր իրան, այնտենց ասեց, ուր ենք կռվում, մեկ Նիկոլը հողերը ծախելը թողեց գնաց, մեկ ուզում է փրկել իրա տղուն,
որ խնդիր չի կատարել, դե ասում է Նիկոլը չլներ, մենք լնեինք կկրեինք, բայց ոչ մի տարբերություն։ Այնուս է իր աղբորն ա ուզում փրկի, որ գեներալը հրամանատարեր մի պարտության կերտողը ինքներ, բայց հողերը ծախեց Նիկոլը։ Զինվոր, ով ուզում ա հողերը ծախի, եթե այդ հողը քո ձեռն ա, այդ ձելկեն չի լնելու, հասկանում ես, այսօր ամեն ինչ կախված ա քեզանից։ Հայդ կրուտիտը կաշխատի որոշ ժամանակ, որ Նիկոլը ծախել էր, կաշխատի որոշ ժամանակ, բայց բոլոր ողջամի դատողություն ունեցող մարդիկ ասելու են հայկական բանակը, ու հայոց երկիրը պարտվեց, հայը պարտվեց, ծախեց, չծախեց, ֆլան, ֆստան, բեֆանը ծխսուտա, մի լսեք, միշտ իմացեք, որ բազմաթիվ հազարավոր մարդիկ ձեր կողքը գալու են կանգնեն, ձեր կողքը ասելով ես նկատի չունեմ կառավարության շենքը, որտեղ որ չեն կրակում ու որտեղ որ անվտանգ է, ձեր կողքը կանգնելով նկատի չունեմ ինչ-որ միտեղ դպրոցներում լրված, որտեղ որ էլի չեն կրակում, կամ չգիտեմ, ինչ-որ միտեղ, վերջը, դուք արդեն ամեն մեկը ձեր վարիանտները ջոգեք, մի լսեք ոչ մեկին, այսօր մեր բանակին պահանջվում է, որ մեր զինվորը ըլնի պինդ, մեր զինվորը թուրքին տենալուց ոչ թե սպասի, երբ հա թուրքը գալու իրան ասի վիխազինի բոյս է ու ինքը հելնի, այլ թուրքը ուղղակի չկարանա մոտենա։ Ես դեմ չեմ, իհարկե կարելի է փախնել, դա էլ խնդիր չի, լավ, ջհանդամ, հա, դա էլ է պատահում, բայց տենց դուրս է գալու, որ հայրենիքը մենք տալու ենք, հա, էդի հետո կասենք, որ Նիկոլը տվեց, կասենք, բայց հո մենք մեր մեջ զինվոր գիտենք, որը որից հետո է, ես միշտ ձեր հետ եմ, ու ինպես ասում, հազարավոր մարդիկ գալու են ձեր կողք, ձեր կողքը կանգնեն զենքով, ձեզ մենակ չենք թողի, հայոց երկրի, հայոց ազգի պատիվը, պարոն եք զինվորներ, սպաներ, այսօր կախված է ձեզանից։ Ես լավ գիտեմ, որ մեր հրամանատարության մեջ բազմաթիվ մարդիկ կան, որոնց գլուխը պասուդամոյկից հանած, հենց նոր լվացած ղազանի նման դատար կա, բայց դե ինչ անենք, էտ ա, ուրիշ չունենք, մարդիկ փողը տվել են, նստել են պաշտոնների, չկա ուրիշ, հիմա էսա, մեզանից է ամեն ինչ կախված, մի ընկճվեք, պայքարեք, մենք կլնենք ձեր կողքը, ու մենք ձեր կողքն ենք, մենակ չեք կլնելու, տղեկ ջան, ձեր ցավը տանը, միջևերջ կանգնեք, կարգապահություն, կարգապահությունը շատ կարևոր է բանակում, մի հատ նայեք Ադրբեջանի զինվորին ու մեր լոթի փոթին, մի եղեք տենց, կանգնենք միջևերջ մեր ազգի ու երկրի պատիվը պահենք, որ սախ Ռուսաստանի թերթերում հիմա չգրեն, որ Արմենիա պրոսիտ Ռուսիայի զաշիտից, մեզի ամոթ է, չէ դե պետք է խնդրել, բայց բերեք մի բան անենք, մենք էլ մեզանով անենք, էլի, անում են, անում եք, չեմ ասում, չէ, շատերը շատ բան են անում, հիմա ես նկատի ունեմ են մարդկանց, ովքեր որ պատրաստվում են փախնելուց առաջ կամ փախնելուց հետո, ասեն, որ Նիկոլը ծախել էր, դա իմաց չկա, կծախի Նիկոլը, թե չի ծախի, այդ հողը մեր ձեռն ա, զենքը մեր ձեռն ա, ու այդ գործարքը իրականացվելու ա մեր թույլտվությամբ, զինվոր ջան, սպաներ ջան, ես էլ ձեր պես զինվոր եմ, բոլորիդ քաջ առողջություն եմ ցանկանում, բոլորիդ ողջամիտ դատողություն եմ ցանկանում, պատմությունը մեզ չի ների, եթե մենք սխալվենք, մի հավատացեք այն մարդկանց, ովքեր սեփական նպատակներն են հետապնդում տարբեր տեսակի ղժղժոցներով, լավ մնացեք, պինդ կացեք։